Հայացներով, սահմաններով մենք ում հետ շփվում ենք, տեսնում ենք, որ մի մասի մոտ տրամադրությունը բարձր է։ Որոշակի առումով նաև որոշ մարդկանց մոտ մենք տեսնում ենք վախվորվածություն, ինչի համար, որովհետև այդ հավաքները ցույց են տալիս, որ մարդիկ իշխող կուսակցությունից ասեմ, թե համակարգից ասեմ, վախենում են տարբեր առանձին զրույցների ժամանակ, անհատական տարբերակված մոտեցումներ ենք մենք ցուցաբերում, իրենք ասում են, որ մենք այդ ամենը հասկանում ենք, մենք ձեզ կաջակցենք, մենք ձեր կողքին ենք, բայց պետք չի, որ մենք գանք որևիցե միտեղ Երևան։ Սա անընդունելի է, սա պարզապես, գիտեք ինչ, բարոյականությունից զուրկ, այսպես իրավիճակ է ստեղծված, որը որ պետք է վերջ տալ։ Մեր իշխանության պարագայում ոչ մի քաղաքական հետապնդումներ եւ մեր մոտ ձևավորված արդեն որպես ավանդույթ քաղաքական հայացների համար կամ ծանոթ բարեկամ այսպես իրավիճակի համար պաշտոնից ազատելը կամ պաշտոն նշանակելը անընդունելի է լինելու։ Ես դա կարող եմ ապացուցել, որովհետև ի տարբերություն որոշների անուններ չեմ ուզում տալ, երբևիցե չեք գտնի, որ Օհանյան Սեյրանի եղբայրը, քույրը, Փեսան, այս մյուսը, այն մյուսը, այն մյուսը տարբեր պաշտոնների են նշանակված, կամ ես ես եմ ներկրում, են եմ ներկրում, են եմ ներկրում, են եմ ներկրում։ Խոսք եմ տալիս մեր ժողովրդին, այդ իրավիճակը ես պահելու եմ։ Պարոն Օհանյան, այնուամենայնիվ Սերժ Սարգսյանը քարոզարշավի մեկնարկին հայտարարեց, համոզմունք հայտնեց առնվազն, որ իր գլխավորած հանրապետական կուսակցությունն է հաղթանակը տանելու, ինչպես կմեկ նաբանել։ Այսօր յուրաքանչյուրն ուզում է հաղթել, մենք պայքարելու ենք իշխող հանրապետական կուսակցության դեմ։ Պարոն Օհանյան, Գագիկ Ծառուկյանի հետ հետընտրական կոալիցիա հնարավոր համարում եք, այսպիսի սցենարներ դուք արդեն մտածում եք, քննարկում եք։ Գիտեք, ես մեծ հարգանք եմ տածում բոլոր այն ուժերին, ովքեր որ այսօր պայքարում են դերակատարություն ունենալ մեր կառավարման համակարգի ձևավորման մեջ, հատկապես Գագիկ Ծառուկյանին։ Մենք ժամանակին առնչվել ենք, ժամանակին զրուցել ենք, գնահատել ենք իրադրությունը, մենք ընկերություն ենք առել եւ մենք իրադրության ձևավորման համապատասխան պահին իհարկե պատրաստ ենք քննարկել ցանկացած, այսպես իրավիճակ, ցանկացած որոշում համախմբվելու, բևեր ստեղծելու, որպեսզի հասնենք հաղթանակի։ Եվ ելի պնդում եք, որ բացառությունը ՀՀԿ-ն է։ Այսօր պնդում եմ, որ բացառությունը ՀՀԿ-ն է, ոչ թե նրա համար, որ ես ուզում եմ այսպես ՀՀԿ-ի արժանինքները ցածրացնել, արդյունքն է այդպիսին։ Իշխանությունները, լավ գիտակցելով իրենց ծանր վիճակը եւ իրենց իսկական ռեյտինգը, հեղինակությունը հասարակության մոտ, իրենք պատրաստ են լինելու ամեն ինչի, որովհետեւ վերարտադրվել իրենց համար այսօր մահու գնաց խնդիրը դարել։ Մի իշխանություն, որ նույնիսկ գնացել է համարտյուն փոփոխելու, երկրի աբակայի հետ խաղալու եւ դա բարդացրելու ժողովրդին վրա, որովհետեւ ժողովուրդը մերժեց այդ նոր համարտյունը, պատրաստ կլինի հաջորդ քայլներ անելու, ամեն ինչ անել, որպեսզի իրենց վերարտադրությունը երաշխավորել։ Ռեյտինգային համագարկը, դա իսկապես խայտարագություն է, իրենք նույնպես դա գիտակցում են, բայց հասկացել են, որ միայն այդ ճանապարհով հնարավոր է իրենց վերարտադրությունը։ Այնպես որ բոլոր բաների նրանք պատրաստ են լինելու, մենք էլ մեր կողմից պատրաստ պետք է լինենք հնարավորինս նվազագույնի բերելու այդ բոլորը։ Պարոն Օսկանյան, այսպես ավանդական հարց, իշխանության գալու դեպքում ձեր կառավարությանը առաջին քայլը ո՞ն է լինելու։ Նայ, քայլերը բազմաթիվ են, ձերքերը պետք է սոցտել եւ ներդրել աշխատանքի, իսկապես շատ անելու բան կա, ծրագրերը արդեն ներկայացվել են, բայց առաջի հերթին ես կարծում եմ արդարությունն ու իրավասարությունը պետք է վերականգնել, դա նախապայման է, եւ սկսել արդեն կենտրոնանալ դնդեսության զարգացման վրա, նոր քաղաքապարախությամբ, նոր մոդելներով, շեշտը դնելով դնդեսական աճի վրա, աշխատեղերի ստեղծման եւ ժողովրդի կենսամակարդակի բարձրացման, եւ ոչ թե բյուջեի իրականացման, սղաճի զսման, այդ փուլը անցելա, դա իշխանության քաղաքականությունն է, որտեւ այլ հնարավորություն չունի։ Մենք գիտենք, որ հնարավոր է ներսուներ ներգրավել եւ դա դա ներսում եւ դրսում եւ շատ արագ հնարավոր է իսկապես երկրում իրավիճակ փոխել։ Արտաքին քաղաքականության ոլորտում շեշտադրումների հստակ փոփոխություններ կլինեն,
Komplementar քաղաքականությունը մենք կվերադարձնենք որպես արտաքին քաղաքականության 5 որոշ ուղություններով հստակ փոփոխություններ գլինեն հարավային բանակցություններում շեշտակի փոփոխություններ գլինեն ինչպես նաև դարաշնային մեր քաղաքականության այսօր մենք ծեր առիթ կունենանք այս միամսվա 25 օրերի ընթացքում հայերի մանրամասն այս բոլոր հարցերի մասին մեզ պետք են արմատական փոփոխություններ ամեն գնով որովհետև եթե չփոխվի իշխանությունը Այն բացասական երևույթները, որոնք կան, դրանք շարունակվելու են։ Եթե անցած տարի արդեն պաշտոնապես 48,000 մարդ է արտագաղթել Հայաստանից, այդ 48-ը դառնալու է 50-ից ավել։ Միակ ցուցանիշը, որը Սերժ Սարգսյանի հանրապետական իշխանավորման տարիներին աճ է ունեցել, եղել են արտագաղթի ցուցանիշները։ Մեր պետական պարտքի աճն է եղել եւ քաղբանտարկյալների թիվը մնացած բոլոր բնակավարներում հետաճ են ունեցել համախառը ներքին արդյունքը 11.7-ից իջել է 10.5 միլիարդի մեր բյուջեն 3.2 միլիարդից իջել է 2.8 միլիարդի Աղքատության ցուցանիշը բարձրացել է 24-ից 34%, դա է պաշտոնապես, դա է նվազագույն կենսապահման զամբյուղը հաշվի չառնելով, իրականում մոտ 70% է։ Մեր արտաքին դաշտում պաշտպանվածության աշճանը նվազել է, բոլոր ոլորտներում հետաճ են ունեցել, դրա համար ես ձեզ խնդրում և որդորում եմ։ Եթե մեզ որպես այլընտրանք չեք տեսնի, ընտրեք ցանկացած այլ ուժի բացի հանրապետական կուսակցությանը, որովհետև փոփոխությունները, որ լինեն անկախ ամեն ինչից, հնարավորություն են տալու մեզ։ Մենք էլ կլինենք իշխանության մեջ, ընդդիմության մեջ կլինենք նոր իշխանության պարագայում։ Մենք կողքից կօգնենք հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Ոչինչ չի արել այդ ուղությամբ եւ չի էլ կարողանալու անել։ Մենք ունենք այդ ցանկությունը։ Մեր գործընկերների մոտ ես տեսնում եմ այդ ցանկությունը, դրա համար ասում եմ, ում ցանկանում եք ընտրեք, բացի հանրապետական կուսակցությունից։